Եկեք։ Շեֆ, էս ի՞նչ է։ Էս կոչվում է կրեատիվ, Արտակ ջան, որ դու էլ մի քիչ ցույց տայիք, մեր ֆիրման ավելի առաջ կգնար։ Եկեք։ Մեր հերթական ստաֆական այդ հավաքույթը անում ենք ուզբեկական ոճով։ Կրեատիվ, կրեատիվ, մարքեթինգի թիմ կմտածեիք սենց բան, չէ, չեք լսում ինձ։ Դուք սկզբից մտածում եք սենց կուպե վերցնենք ես մեզ դիվանչիկով, բայց դե հո միանգամից տես լավին որ սովորեք, հետո կնստեք գլխից։ Մի հատ ներքևը կնստենք ընդհանուր զալում, հետո կարժանանաք կելենք վերև։ Է ինչ ուտելիքը բերեցին, փոխվեցի, որ հարսերը կեսից փոթաս են, հագնում ես շորս փոխեցի։ Դե եկեք նստեք ուզբեկական խոհանոցից, ամեն ինչ կա, փլավներով, սալատներով, վարունգ ընդեից է, կատակ եմ անում, ստեից է, լավ, խոհարարներն են, բայց զատո ընդեից։ Շեֆ ջան, կարամ արդեն գամ։ Չէ, Արտակ, դուրս անցի, հյուրերին դու դիմավորի, գնա Արտակ ջան։ Էսա խորովածն էլ ա լինում, աշկից ուզբեչկայի մարքեթինգի թիմին բերեմ իմ մոտ աշխատեն, լավ բաներ են մտածում, բա չէ, ձեր պես։ Շեֆ, Արտակ ջան։ Սաղ հյուրերին դիմավորեցի, կարամ արդեն ներս գամ։ Ներս, ներս։ Դու գնա Բացօթյան։ Դու գնա, դու վաշե գնա Թումանյանի մասնաճյուղ։ Գնա, մենք էլ լռված ենք։ Գնա, Արտակ ջան։ Գնա։ Արտակ ջան, լավ անցավ այնտեղ։ Չմտածես կորպորատիվին մեր հետ վերևը կլնես, անսամրափակ գինի են տալի, մի բան։